Սիրելի լուրերի ժամը շարունակվում է, այս պահին արդեն մեր տաղավարում հյուրընկալել ենք Ժիրայր Այթևոսյանին, ում հետ խոսելու ենք կոնգրեսական երրորդ ընտրատարածքում առաջիկայում կանալիք ընտրությունների, այդ ընտրությունների կարևորության, նրա մասնակցության եւ ընդհանրապես առաջնային խնդիրների մասին, որտեղ են գտել նրա նախընտրական ծրագրերում եւ կոնգրեսական ընտրվելու դեպքում հայ այս տեխնացուն պատրաստ է այդ ծրագրերը իրականություն դարձնել։ Անչափ շնորհակալ եմ մեր տաղավարում հյուրընկալվելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Խնդրեմ մեր հեռուստատողներին ներկայացնեք ինչպես որոշեցիք մասնակցել այս ընտրություններին եւ որքանով կարեւոր են այս ընտրությունները ձեզ համար։ Շնորհակալություն Արմենե։ Էսի շատ կարեւոր ընտրություն է հայերու համար եւ Լոս Անջելեսի համար։ Ես վերջին 8 տարի Վաշինգտոն էի աշխատում, կոնգրեսի մեջ եմ աշխատել, State Department-ի մեջ եմ աշխատել եւ որ ժամանակ եղավ որ Adam Schiffը ուրիշ օֆիսի թիմ է մենք we had this opportunity որ շատ ժամանակ չի գա մենք 20 տարի ժամանակ բացվավ որ հայմը կոնգրեսի մեջ մտնասի շատ կարևոր ժամանակ է հայերու համար Լոս Անջելեսի համար ես որոշեցի որ ես որ հոս ծնված եմ հոս դպրոց կացել եմ հայկական դպրոց կացել եմ ծնողքս հոս եկել են ամերիկա Ես կուզեի որ հես այս election-ի մեջ մնա որ օգնեմ մեր community-ին եւ US-Armenia relations-ի համար. So this is a very important election now for all of us who are Armenian and who live in Los Angeles. That's why I'm running. Շնորհակալություն Միացյալ Նահանգների դաշնային կառավարման համակարգում ունեք աշխատանքային հարուստ փորձ մասնավորապես պետդեպարտամենտում եւ այլ պատասխանատու կառույցներում պատասխանատու պաշտոններ եք զբաղեցրել անցած տարիների ընթացքում մայրաքաղաք Վաշինգտոնում ձեզ համար կարծում առաջնայինա լինելու նաեւ հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացումը այդ հարաբերությունները անչափ կարեւոր են թե Հայաստանի ապագայի համար թե այսօր Հայաստանի արչեւ ծառացած խնդիրների լուծման համար այ ինչպես եք տեսնում ընտրվելուց հետո հայ-ամերիկյան հարաբերությունների հեռանկարը եւ մասնավորապես որ ուղղություններով եք օգնելու որպեսզի զարգանան այդ հարաբերություններն ավելի Այո, շնորհակալություն, ես շատ կարևոր հարց եմ, գիտես, որտեվ շատ դժվար տարի է այս վերջին տարին մեր համար 2020 տեսանք ինչ եղավ այդ Ադրբեջանը attack արեց Ղարաբաղին, նույնիսկ այս վերջին 6 ամիսը երկրորդ անգամ genocide եղավ Ես 3 ամիս առաջ կացի այդ Լաչին կորիդորը եւ աչքովս տեսա տրակերը որ հոմ փարք եղած էին որ չէին գնալ անցնել Ղարաբաղ օգնության համար Ադիկա շատ սիրտս ցավցուց եւ գիտեմ որ շատ հայերը հիմա նեղվել ենք որ ինչ կլագոր մեր մայրաքաղաքում եւ մեր Հայաստանում մեջ ես կարծեմ որ Եթե մենք ավելի ուժ ունենանք Վաշինգտոնի մեջ, կոնգրեսի մեջ, մանավանդ, մենք կրնանք պայքարել եւ Armenia-US relations-ը ավելի զորացնենք։ Ես կուզեմ, որ նոր partnership ստեղծել US եւ Armenia-ի համեմատ, economic cooperation, math եւ science cooperation, եւ նույնիսկ security cooperation. Armenia can get security guarantees from United States for իրեն territorial security-ներու համար Եվ ասամենը պետք է մենք միասին ասանք package ունենք եւ ունենք որ United States government-ը հասկանա։ Մինչեւ հիմա մեկը չենք ունեցած որ ասանք հայերու համար զորավոր voicemail ալա կոնգրեսի մեջ եւ ադիկա ես կուզեմ գոր փոխել։ Հետո Լոս Անջելեսի մեջ շատ կրնանք փոփոխություն ունել։ Լոս Անջելեսին Երևան մեկ հատ flight մգա գուզեմ որ ադիկա ստեղծել որ economic benefit-ները կան կամ Հայաստանին եւ Լոս Անջելեսի համար Ադան կորձորը համար գուզեմ սպաղվել եւ գրնանք կոնգրեսը շատ զորավոր ցևով enhance-ն է այդ US-Armenia relations-ները Շատ կարեւոր են դրանք լինելու Հետաքրքիր է իմանալ կոնգրեսականի պաշտոնը մի պաշտոն է որը բացի ներքին քաղաքային նահանգային խնդիրներից նաև երկրի մասշտաբով կարևոր հարցերի լուծման համար է երաշխավոր լինելու եւ անմիջական մասնակից լինելու։ Հետաքրքիր է իմանալ ձեր նախընտրական ծրագրից մի քանի կարևոր դրույթներ խնդրեմ նշեք, որ Միացյալ Նահանգներում ընդհանուր առմամբ որ խնդիրներն են այսօր առաջնային եւ ինչպես եք տեսնում այդ խնդիրների լուծումը։ Այո, այս վերջին 8 ամիս որ as campaign image, I've learned a lot about some of the big challenges that Yev hayere yev over Los Angeles match Gabri. I want to focus on making education more affordable. I want to focus on cutting taxes for small businesses. Shad haiga for small business uni COVID jamanak taxera pasratsan hima yev adons petke we want to cut them so that businesses can flourish.
I want to focus on healthcare. Yes, for doctor եմ գիտեմ որ ինչպես կրնանք մենք prescription drugs-ի քիների չեցնել։ Մեկը որ դոկտոր երթա bankrupt they're not supposed to go bankrupt after visiting a healthcare. Նաև առողջապահական ապահովագրությունը։ Այո, դա ամենակարևորն է մարդկանց համար, որ կրնան բժիշկ կնան եւ and they don't have to worry about how they're going to pay for it. And then housing. Armenia գիտես որ housing is number one priority ամենքուս համար. I want to bring a tax credit, եթե դու renter ես, tax credit պիտի տան քեզի federal government-ի, որ ավելի կարաս afford անես your rental. If you want to buy a new home, we should have a federal tax credit. That's what I want to focus on. I think we have to look at housing not only from affordability, but also how do we keep people off the streets so there's less homelessness in our communities. These are all my focus areas. Because I have worked in Washington, yes, գիտեմ exactly ինչպես կրնանք մենք as ամեն նյութերը վրա բայկարել եւ Los Angeles-ին օգնություն բերել as ամեն նյութերը մասին. That's what I want to focus on. Շնորհակալություն, խնդրեմ կասեք ովքեր են աջակցում ձեզ այս ընտրապայքարում, քաղաքական որ ուժերի կողմից եք ստացել աջակցություն։ Շատ endorsement-ներ ենք ստացել ամեն տեղից, Washington-ից ենք ստացել, այսօր առավոտ Congresswoman Jackie Spira ինձ endorse արեց, գիտեք որ ինքը մինակ հայներ են ժամանակ կոնգրեսի մեջ որ աշխատեց եւ ինքը ասեց Armenian Americans need Jirairatevosyan in Congress. It was very humbling because she knows what it means to have representation in Congress. Նույնիսկ շատ community leaders, both in Armenian community leaders, Asian American community leaders have endorsed me. Also because I've been supportive on foreign policy issues, including what's happening in Gaza, including what's happening in Ukraine. I've received important endorsements from foreign policy organizations as well. So we're very, very pleased and focused on winning this coming up March 5, 2 weeks away. Որքանով կարևոր է լինելու այս պաշտոնում ունենալ հայ տեխնացու եւ իման նշեցինք օրինակ Ջեքի Սպիրյանը նա արմատներով հայ է, բայց երկար տարիներ հայանպաստ գործունեություն է իրականացրել կոնգրեսում, բոլորս ականատես ենք եղել դրա եւ շատ արդյունավետ է եղել այ որքանով կարևոր է լինելու արմատներով հայ ձեր դեպքում նույնիսկ հայ տեխնացու ունենալ կոնգրեսականի պաշտոնում շատ կարևոր Արմենիա ես այսօր համար this is why I'm running for Congress գիտես մենք հայ ցայն չունենք Washington-ի մեջ հիմա եւ ադոր համար մենք կարևոր ժամանակներուն հոն չենք հիմա մանավանդ ինչ որ գլագոր Հայաստանի մեջ ինչ որ գլագոր Caucasus region-ի մեջ մեկը պետք ունի Washington-ի մեջ որ ամեն օր ամեն վարյան հայ նյութերի մասին մտածել մինակ ես եմ որ ադան կրնամ experiences perel որ նյութերի մասին մտածենք ամեն օր եւ կոնգրեսին զարգացնենք հայկական նյութերի մասին եւ White House-ին զարգացնենք ես աշխատել եմ State Department-ի հետ աշխատել եմ White House-ի մեջ գիտեմ որ ինչպես կրնանք մեր նյութերը առաջացնենք եւ ադիկա ես կուզեմ որ focus-ը լա ամեն տեսակ community-ին representation ունի կոնգրեսի մեջ ասիացիներ ունին Mexicans ունին African Americans they have representation ինչու մենք հայերս չենք կնար մեկ ունենալ Washington-ի մեջ մենք 1 միլիոնեն ավելի ենք եւ ամենաշատը Los Angeles-ի մեջ չէ եւ that's why it's so important for հայերը այս անգամ միասնական լինենք որ գտնանք հայը Washington ուղարկենք եւ Armenian caucus-ը հայ մեգա ունենա որ lead-ն է on Armenian issues Շատ կարևոր է դա լինելու։ Կասեք մեր հեռուստատողներին, որ քաղաքներից եւ ինչպես կարող են քվեարկել։ Այո, so հիմա ընդրությունը գիտեք մարտի 5-ին է։ Ամեն մարդ հիմա գրնա իր քվեաթերթիկ արդեն ստացել է փոստի մեջ։ Եթե դուք Los Angeles-ի մեջ եք, մանավանդ Burbank, Glendale, West Hollywood, Sunland, Tahanga, նույնիսկ Pasadena As ամեն շրջանները գրնան Congressional District 13 votaնել, քվեաթերթի մեջ բանակն է 30 Congressional District 30 գտեսնակ որ 15 դանուն կա։ Դեմոկրատները 14 դեմոկրատների մեջ մինակ հայը ես եմ։ So հիմա գրնան երթալ Jirairatevosyan անունով circle-ները գրնան լրացնել եւ փոստի մեջ գրնան տնել շատ հեշտ է։ Եթե գուզեն մարտի 5-ին votaնել գրնան երթալ իրենց local election-ի դեղը եւ նույնիսկ
in person vote կնանել for the 30th congressional district. Շնորհակալություն, այս ընթացքում ինչպես են անցնում ձեր նախընտրական հանդիպումները եւ հետաքրքիր է իմանալ, օրինակ շարքային քաղաքացիների այդ հանդիպումների ընթացքում ինչ հարցեր են այսօր հուզում, թե հայերին եւ ոչ միայն հայերին, այլև Միացյալ Նահանգների քաղաքացիներին այսօր որ հարցերն են առաջնային քաղաքացիների համար, որ հաճախ հանդիպումների ընթացքում հենց առաջինն են բարձրացնում այդ հարցերը։ Այո։ Գիտես ինչ Արմենիա, ես որը սկսա 8 ամիս առաջ շատ լսում էի housing-ի մասին, մարդիկ ասում էին, որ housing is so expensive, ամենքս գիտենք, որ expensive է, բայց այս վերջերս շատ լսել եմ Իսրայելի եւ Համասի գրիվի մասին, what's happening in the Middle East. Եվ ասին նմանապես հայկական նյութի հետ շատ it's related in my opinion. Մենք որ Armenian genocide survivor-եր ենք երկու անգամ. Գիտենք որ what's happening now to the Palestinians is something very similar to what Armenians have experienced. Որ մեր homeland գործընթացեր ենք եւ ես I'm the only one in this race for ceasefires and որ գրիվը պետք է գնա. Եթե գրիվը չգնա, ինչպես կնանք մենք peace բերել in that area. So I've heard a lot of people about this issue and people want the war to stop. People want statehood for Palestinians. People want healthcare to be restored in that area. It's a very, very scary time. And as an Armenian, we know what that's like. And so I think a lot of candidates in this race, Armenia, they have not called for ceasefire. So իրենք ceasefire չեն ասած հիմա, ինչպես կնանք մենք trust-ը, որ հայկական նյութերը մասին իրենք մեզի պիտի protect-են։ Շատ կարևոր է որ այս երկու իշխանները միասին մտածենք մենք հայերս, այո։ Այս տարիվա ընտրությունները, որ պետք է տեղի ունենան նախագահական կոնգրեսի, Միացյալ Նահանգներում շատ տարբեր ընտրապայքար է գնում հանրապետական, դեմոկրատ քաղաքական ուժերի մեջ եւ կարծեմ կարեւոր են լինելու այս ընտրությունների արդյունքները երկրի ապագայի, այսօր Միացյալ Նահանգների արչեւ ծառացած խնդիրների, այդ երկու մեծ պատերազմների եւ այլ խնդիրների շուրջ։ Եկեք մի փոքր խոսենք ընդհանուր առմամբ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության առումով այս ընտրությունները ինչ կարևոր նշանակություն են ունենալու եւ ինչով են տարբերվում նախորդ ընտրություններից։ Այո, ասիկա գիտես in this election in particular, I don't know, but I want to stress that we have an election about the future of our democracy. It's going to be Noren Trump versus Biden. Yes, President Biden, he's one of the most accomplished presidents in American history. Առաջին 100 օրվա մեջ ինքը Armenian genocide recognition արեց եւ ես I was part of the small team that helped make that happen. So ես գիտեմ որ ինքը իրեն conviction-ները եւ ինքը իրեն ուժը գիտեմ որ զորավոր եւ գուզե օգնել հայերուն, բայց ամեն community-ներուն համար. But this election is also about how America stands in the world. You know, whether it's the war in Ukraine, like you mentioned, do we have to stand up to support Ukraine? Absolutely. We don't want Russia to win, because if Russia wins, then they're going to have more influence in the region where Armenia is, and that's going to impact U.S.-Armenia relations. Where was Russia when Armenia got attacked by Azerbaijan? Absent, right? So that's why it's so important that we support Ukraine to defeat Russia. What's happening in the Middle East? The Republicans and Democrats have very different worldviews. And I think this election is about the democracy, to protect our democracy, to protect women's health, to fight for educational opportunities. And it's two very different stories, whether you're a Republican or a Democrat. So I hope that all people can get educated, get concerned, do some research. You have մասնակցել, ադիգա ամենագարևորն է այս coming election-ների համար։ Անչափ շնորհակալ եմ մեր տաղավարում հյուրընկալվելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Իսկ ելի հեռուստատողներ հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալել էինք Ժիրայր Աթևոսյանին, ով ներկայացրեց իր նախընտրական ծրագիրը, ընտրվելու դեպքում Միացյալ Նահանգների ներքաղաքական եւ արտաքին քաղաքականության բնագավառում տարբեր խնդիրների լուծման վերաբերյալ իր հեռանկարները։ Ինչպես նշեց իմ զրուցակիցը, այո, անչափ կարեւոր է լինելու մասնակցեք այս ընտրություններին, ձեր ձայնը լսելի դարձրեք, ընտրեք այն տեխնացուներին, ովքեր պատրաստ են օգտակար լինել եւ հետագայում գործունեություն ծավալել հայանպաստ խնդիրների լուծման գործում։ Ապրեք խաղաղությամբ։